Ողջույն, այսօր պատրաստում եմ թարմացնող ամառային մոխիտո։ Մինչ սկսենք, հրավիրում եմ միանալ իմ ալիքին, որտեղ համեղ ու զովացնող բաղադրատոմսերը երբեք չեն ավարտվում։ Մանրացնում ենք լայմը, այս ըմպելիքի ամենակարևոր բաղադրիչը, որն էլ տալիս է յուրահատուկ թարմություն։ Լցնում ենք ֆալանգի մեջ և ավելացնում թարմ անանուխ, թեթև ճզմում ենք, որ համերն իրար միաձուլվեն։ Ավելացնում ենք շաքարավազ և նորից խառնում, մինչև համերն նրբորեն միախառնվեն։ Այժմ ձևավորում ենք բաժակները։ Եզրերին քսում ենք լայմի հյութ և թաթախում շաքարավազի մեջ, փայլուն և գեղեցիկ եզր ստանալու համար։ Ճզմած լայմն ու անանուխը հավասար բաժանում ենք բաժակների մեջ։ Ավելացնում ենք առատ սառույց, ապա սպրայթ։ Ցանկության դեպքում կարող եք օգտագործել ցանկացած ցիտրուսային գազավորված ըմպելիք։ Իսկ վերջում, բույրն ամբողջացնելու և տեսքն ավարտին հասցնելու համար մի-մի կտոր լայմ ենք ավելացնում։ Ահա այսպես, պարզ քայլերով պատրաստվում է ամառվա սիրելի մոխիտոն։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը, մնացեք խաղաղությամբ։